Quasi moritare, pure il tomeo e che cane le energie. Quanto si c'è che sono ormai a contare dove il purista. Tu sei tu non è che cosa Անհետ կորած ինձարարողների ծնողներից ոմանց այսօր առավոտյան հաջողվել էր մուտք գործել պաշտպանության նախարարության շենք, հերացնելով դիմացի ճաղավանդակը։ Շենք չմտած հարազատներն էլ պահանջում էին բացել դռները, որպեսզի նախարարությունից հստակ պատասխաններ տրվեն։ 60 օր է լսում է։ 40 օր իմաստ, հա։ 10 էլ ստեյա բացեք մտնենք դրա։ Հա 1000 օր չկա որ նախու։ Շաբաթներ շարունակ անհետ կորած ինձարարողների հարազատներին պետական որևէ կառույցից որևէ լուր չեն հայտնում։ Որտեղ են այս մարդկանց զավակները, որոնողական աշխատանքներն ինչու ինտենսիվ չեն ընթանում։ Ես էլ իմ քրոջ որդին, Մխիթարյան Սարգիսս, 3 տարով երեխես գնացել է ծառայության, 2 տարի 3 ամիս ծառայեց, տարան գլուխը կերան, մեկը ասում է վիրավոր է, մեկն ասում է անհետակոր է, մեկը ասում է չկա, մեկը մի բան, էլ չեն կարում, խեշքուրը չի կարում, տեղերից լինի, որ գա, ինչ-որ բողոքի, այ ամուսինն անգած Ղարաբաղի քուչեքը, ես էլ տեղս ճարչուն եմ։ Ես էլ ճարչուն եմ, խեղդում եմ, որ դուք լուր չունեք եւ դες ոչ մի տեղ։ Մեա, հոկտեմբերի 27-ից միջև հիմի այդ երեխուս տեղակ չենք, հոկտեմբերի 27-ից միջև հիմա տեղյակ չենք այդ երեխուց։ Գույրիկիս ամուսինը ամբողջ օր գալիս է ստեղ, ասում են գնա Ստեփանակերտ, գնում է Ստեփանակերտ, գնամ թութակներ, թութակներ մարդ ունի, հադրուտ, ստենդ, ձեր են առն, ինվալիդ մարդ է այդ մարդը, քուրը հենց հիմա սիստեմաների տակ է, ծանր վիճակում է, կամ Խիա Ղարաբաղում պահում մեր որդիներին, Խիա պահում, ես էլ ունեմ որդի, որ այսօր ծանր վիճակում այդ երեխեն, ծանր վիճակում, մեռախնդրելով երեխուս ուղարկեցեք մի քանի վաղ այդ օգեկան խանգարումը, ու ինքը հիվանդ, Երևանյան հիվանդությունով, երեխուն բանը շաքարային դիաբետով վերցրելա տարելա բանի, չի էլ ամանչում։ Ում դիմենք, ուր գնանք, դուրը բացում ասում է պապաս ուրա։ Այս կինը ավելի քան 2 ամիս է որդուց լուր չունի, դիմել է բոլոր պատկան մարմիններին, պատասխան չկա։ 2 անչափած ջայլ հարս, ջայլը հերում է, լացելով մղկը տալով էս 3 ամիսը քշում են ուր մեծի, գնան դեղ, փաստերով գնում ենք, ոչ մի օգնություն չկա, ինչքան կարելի է, գերեզմանը չունեն այդ երեխեն, պատերազմը պրծավ, հրադադարը պրծավ, ամեն ինչը պրծավ, բա ուր է իմ երեխեն, ուր է, ցավը տանեմ, ուր է, ջանկուտած պատրոնը տվելա, իմ տղես բանը, Շոֆեր տղա է տարելա, դրելա պերվի լինյա, գնա կռիվտ, ում էդ կռիվտա, Խիտարար ես կան երեխեքի կոտորեցիր, ես կան տների լույսը մարեցիր։ Պաշտպանության նախարարը թողի իման այդ երեխուն 27-ին տարել են, տեղեկանք ենք ուզում, մեթում ենք խաբել են, 29-ին են տվել, տեղեկանքը իշմիածն էդ Վայենկոմ խոչվածը թող լսի, սաղ տեղերը ցույց տվեք, 27-ին տարել են, 29-ին են գրել, նայեք, ես էլ պատահական չէի իմանում, այն օրը տարել եմ կոխել եմ լուսները, լուսներն եմ կողքը, այդ թուղթ ասեմ իմ երեխեն 27-ին է գնացել, ես 27-ին է գնացել, նոր վախենալով գրել են 27, հիմա համ 29-ի թուղթն է իրանց տվա, համ 27-ին, ատել են խափում։ Հայաստանից ոչ մի հստակ պատասխան չստանալուց հետո անհետ կորած ինձարարողների հարազատներից ոմանք մեկնել են Արցախ, որպեսի գոնե այնտեղից մի լուր ստանան։ Նրանց թվում է նաև Արսեն Ղուկասյանը, ով 1 ամիս է ինչ Արցախում է, փնտրում է եղբորն ու եղբորորդուն։ Ղուկասյանի խոսքով կառավարությունից միայն խոսքեր են լսել, սակայն մինչ օրս որևէ արդյունք չեն տեսել։ Պետական մակարդակով անտարբերություն է, ծնողներն ասել են դեռ թաքնված ողջ տղաներ կան, այդ դեպքում հարցնում է ինչու քայլեր չեք ձեռնարկում օգնում նրանց։ Ինչ որ միած սպեց օպերացիա պետք է կազմակերպել, որ այդ մարդը, բայց վաստացի դուս եկա, ոչ իման չեն արը, եթե արած ունեին մեր մոտ կլնեին այդ երեխեքը, ոչ թե կլնեին արդեն ծանված կամ գերի վերցրած, ամեն տեսքան վաղ գորում, գոչում, ասում, խնդրում, աղաչում, պաղատում, որ ախպեր մի բան արեք այդ երեխեքին անեք, մենք տնողներով ենք, ընկել ենք ըստեղ Ղարաբաղում, հետախուզ ենք մանգալի, ռազմիչիկ ենք մանգալի, չգիտեմ ինչ ենք մանգալի, կան այդպես մարդիկ գոյություն ունեն, որոնք որ կարան, այժմ մտնեն հանեն, մարդիկ պատրաստ են ախպերենց, ես մեր սպիտակ խալատով շոնձի հերիքա, ես մտնեմ հանեն, պատկերացնու՞մ եք, մենք ենք դա անում, էդի բայց մենք պետք չանենք։
Էդի պաշտպանության բանակը պետք ունենար այդ մարդկանց տվյալները, որոնց գրավիրեր ասել, գիտեք ինչա, աղբեր ջան, սենց խնդրի ունենք, տարակ մտնեք, հանեք երեխեք։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են նոյեմբերի 13-ից ի վեր հայտնաբերվել է 892 զոհված զինծառայողի դի։ Մինչ օրս միայն 1 ողջ զինվոր են գտել, որը 6-որ թաքնվել էր անտառում։ Առողջապահության նախարարությունից ստացված վերջին տվյալներով էլ նույնականացվել է ավելի քան 300 մարմին։